Պարոն Շահրամազանով, ահա, Նիկոլ Փաշինյանը այսօր ասել է, որ պատմական Հայաստանը տանում է դեպի փակուղի, պատմական Հայաստանը պետք է երազանքը կարելի ասել մոռանալ եւ համակերպել իրական Հայաստանի հետ, իսկ իրական Հայաստանը առանց Արցախի է, թիրախավորված են Տավուշի գյուղերը, խնդրահարույց է նաեւ խնդրահարույց են դարձրել Սյունիքի վիճակը, ունենք քաղբանտարկյալներ, այս իրական Հայաստանը ում Հայաստանն է։ Երեխիբ ջան, նախ երբ որ լսում եմ Նիկոլ Փաշինյանին, իմ մոտ Նիկոլ Փաշինյանի հարցը չի առաջանում, որովհետև Նիկոլ Փաշինյանի հետ ամեն ինչ պարզ է։ Իմ մոտ հարցը առաջանում Իլհամ Ալիևին։ Օրինակ Իլհամ Ալիևը Ջեյնհուն Բայրամովին, Զաքիր Հասանովին, ի՞նչ է պահում։ Ի՞նչ աշխատավարձ տալու։ Բուլբուլ օղլեի Մոսկվա, այդ սա գործը Նիկոլ Փաշինյանն անում է։ Դա Ալիև այդքան ավել փող ունի, խոսքի Բայրամովի գործն է Փաշինյանն անում, Հասանովի գործն է Փաշինյանն անում, Բուլբուլ օղլեի գործն է Փաշինյանն անում։ Այդ մարդը Ադրբեջանի դեսպանի գործառույթ հաստատել եւ ինչ եկել է իշխանության, մանավանդ 21 թվականից հետո դրած ապացուցումա, որ Հայաստան պետք չէ լինի, որ ադրբեջանցը ինչ արել են, ճիշտ նայել է 30 տարի, մենք ինչ արել ենք, սխալ ենք արել։ Թե չէ Նիկոլ Փաշայի հետ ամեն ինչ պարզ է, կրկնում եմ։ Այդ Բայրամովին ու Հասանովին թող գործից անի, Նիկոլ Փաշինյանն ավելի էժանով, ավելի նորմալ է ցախ Ադրբեջանի գործառույթները կատարում է։ Իսկ ինչ վերաբերում է մեր թեմաներին, պատմական Հայաստան, իրական Հայաստան, Նիկոլ Փաշինյանը հայոց պատմության մեջ վերջին 30 տարվա մեջ միակ գործիչն է, որ իրական Հայաստանը սարքում է պատմական Հայաստան։ Նիկոլ իր ասել է քիչ ամի, Հիտլերն ասել է ես քրիստոնյա, իր ասել ինչի՞ սա պետք ասել է, կարևորը ասել է, չէ՞, կարևորը ով արդյունքն է։ Նիկոլ Փաշինյանին իր դեմն եմ ասել հոկտեմբերի 19-ին, 20 թվականին, ասել է մենք ես թողել ենք երկու հայկական պետություն 42,000 քառակուսի կիլոմետրով, կտես ենք դու ինչ ես թողելու։ Նիկոլ Փաշինյանը որ գնում էր ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, այդ պատմական Հայաստանը մեր ասում թե իրական Հայաստանը, ինչի մասին է խոսքը։ Նիկոլ Փաշինյանի նպատակը մեկն է, մեր զրկի, մեր պատմական հիմքերից, մեր պորտալարից, մեր հիշողությունից ու սարքի անհիշողության, անարժեք, անասնու զանգված։ Դրա հակազդեցությունը ինչպիսին պետք է լինի։ Այս ավարտեմ, հակազդեցությունը շատ է պարզ, ինչի՞ չլինում, որովհետև չլինում, որովհետև դեռ այդքան ռեսուրս չկա, դեռ այդքան ուժ չկա։ Հիմա ամեն անգամ որ դնեք ասեք ինչի՞ չլինում, բախի չլինում, բավա մեղավոր, դրանց Նիկոլը չի դնալու։ Ես կոչ եմ անում եւ լիատվամիջոցներին, եւ քաղաքական ուժերին, ազգային պետական, եւ գործիչներին կենտրոնանալ սրան հերաշնելու գործում, ոչ թե մեկը մյուսին մեղավորելու։ Եթե մեղավոր եք մանգալի, գսեք ես ամեն ինչի մեղավորը ես եմ։ Մեղավոր մի փնտեք, ասեք Շարմազանն է մեղավորը, բայց համախմբեք սրան ռադարը։ Որովհետեւ եթե սա մնաց, ինքը ադրբեջանական նարատիվներ ա տալի։ Հասկանում եք, հայոց պատմության ունակ ես մեկ-մեկ զարմանում եմ, հոկտեմբերի 27-ը ավելի մեծ հարված հայոց պետականության, թե Նիկոլ Փաշինյանը այսօրվա ելույթը։ Եթե հոկտեմբերի 27-ը հայոց պետականության լիդերների ֆիզիկական գնդակահարում էր, Նիկոլ Փաշինյանի այսօրվա պարլամենտի ելույթը հայոց պետականության բովանդակային գաղափարական գնդակահարումն է, բովանդակային։ Ասում եք որոշ բան իրավունք դա ու չի նշանակում, որ պետք է անկախանանք։ Այ գլխի ձյուն գա, բա որի տոշ բան իրավունքը չի նշանակում, որ պետք է անկախ լինեն։ Բա ինչի՞ է 45 թվականին, երբ որ ՄԱԿ-ը առաջացել 56 երկիր է, հիմա 191 երկիր։ 96 թվականի պայմանագիրն էր մեջ վերում, պարոն Շահրամազանով, ասում է իշխանությունը ձեզ այն ժամանակ չի ասել։ Ուրեմն լսի, այդ ցավը տանը, ուրեմն լսի, գլուխը պատով ատալի նման բան ասողը։ Եթե Արցախն Ադրբեջանն էր, ինքը իր Աշոտիկին ուղարկել է ադրբեջանական բանակ ծառայելու, հա, եթե Շուշին ադրբեջանական էր, ինքը Շուշիում էր պարում, բանում Ադրբեջանում էր պարում, բառաստան տեր Ալիևի խիղեր գնացել խալխի հողում, հա, քաղաքը պետք է ունենար Ադրբեջանի կազմում։ ԼՂՀ-ն պատի, ուրեմն լսի, մի վարքյան, ես տգիտության հետ մեծ ցանկության դեպքում էլ չեմ կարա մրցեմ, որտեղ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը տգիտության գագաթնակետն է։ Բայց պարզ բան ասեմ, էլի փորձեմ առողջ մտածող մարդկանց համար ասեմ,
Նիկոլ Փաշյանի հիմարություններին շատ հստակ արձագանքել է 21 թվականի հունվարի 13-ին համանախագահ եկել Ռուսաստանի համանախագահ Պապովը, որը բառացի ասել է, որ Նիկոլ Փաշյանը ստում է, որ ըստ իրեն հասած ժառանգության բանակցային Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ունենար ինքնորոշման իրավունքի իրացում պարտադիր կատարում։ Պարտադիր Հա որ Ադրբեջանի կազմում էր 96 թվականին Արցախը։ Ալիևը քիչ էր համաձայնվում Կազանյան փաստաթղթին, Մադրիդյան փաստաթղթին։ Բաթում կարող եք անել էլի։ Ասիք Ալիևը սпасում էր 96-ից հետո, հələ որտին չէ, հայր Ալիևը, ցաղ Ալիևը Գերգաստանը սпасում էր, Նիկոլը մեծանա, թրաշպահի, վարչապետ դառնա, Նորյանից դա Ղարաբաղը վեկալ է։ Դավես Զարանցակին վերջ պտյունի, դուք էլ գալիս եք ուշ դեմքով դրանից հարցեր եք տալու։ Քիչ է մնում ասեմ Պորնեկուն, օրինակ հայ ժողովուրդը ոնց որ մեկը գա տուն, ընտանիքի հետը գա, երեխին ասի, երեխաներ, այն որ մամա Պորնեկություն չի արել, դա շատ վատ է։ Այն որ տղա ջան դու գողություն չես արել, դա շատ վատ է։ Ախպեր ջան, մեզ այդ մարդը բառաճացավ, որ 30 տարի որ Արցախը հայկականն է եղել, որ Ղարաբաղյան շարժումն է եղել, որ մենք պայքարել են, դա սուտ է, իսկ դա պատահական չի։ Սրանք եկել են իշխանության առաջորդներից, ասել են հանուն ոչնչի զոհեր։ Հիմա երրաբլոր ուզում են առոչից ցարկեն, արյատը մեր լերը չի։ Ճիշտ է, պատերազմի առաջին օրը կանգնեց, ասեց, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Հիմա դուք եկել եք ինձ, ասում եք, որ Նիկոլ Փաշյանը սենց ասեց, Նիկոլ Փաշյանը սենց ասեց, Նիկոլ Փաշյանը կարկնում է Հայաստանի Հանրապետությունում միաժամանակորեն կատարում է 3 հոգու գործառույթ. Ջերում Բայրամովի, Զաքիր Հասանովի, մեկ էլ Բիբուլովի։ Մենք եկել ենք աջակցելու մեր ընկերոջը Հայաստանի Հանրապետության դասական թիվ 1 քաղբանտակյալ Արմեն Աշոտյանին։ Մենք Արմենի հետ ենք, մենք բոլորս Արմեն Աշոտյան ենք, Արմեն Աշոտյանի գործում ոչ մի իրավական նշույլ չկա, ոտից գլուխ քաղաքական հետապնդում է, և հույսը ոնց որ վերջինն ամեռնում, մենք Արմենի կողմն ենք, սա մեր պայքարն է, և որևէ մեկը չպտի հուսահատվի, ստեղը ամբողջ մեր թիմը ստեղ, որպեսի աջակցի մեր ընկերոջը անկախության մարտիկի, ազգային ազատագրական պայքարի մարտիկին, Արցախյան ինքնորոշման իրավունքի մարտիկին ու ջատագովին Արմեն Աշոտյանին, ազատություն Արմեն Աշոտյանին։